եւս մասնագետների, դա հիմնականում կարծես թե անասնակերի մեջ է։ Կթեքվեք այն կողմ, այնտեղ։ Իմ ուղղությամբ չէ։ Բայց քննարկում Բայց ձեր նախարարությունն է, դուք տեղյակ չեք որևէ ձևով։ Տեղյակ եմ, բայց Հա, բա դե տեղյակ եք, ասեք։ Կոմպետենտ չեմ պատասխանելու ախր։ Չէ, բայց դուք նախարարության ներկայացուցիչ եք, փոխնախարար, երկրորդն եք նախարարից հետո, այսինքն դուք տեղյակ չեք ինչու են Տեղյակ եմ, բայց ասում եմ Բա հիմա մենք էլ պահանջում ենք որպես հանրության համար ներկայացնեք, ինչու է չորրորդ կարգի ցորեն բերվել։ Ուրեմն նշանակում է այդպիսի ցորեն էլ ա պետք Հայաստանի Հանրապետության ժողովուրդ ջան, ինչ։ Չէ, դուք սկզբից ախր այդպես չեք ներկայացրել, հարցը դրանում է։ Նախարարությունը չի ասել։ Ինչ-որ մեկը կարգ է ներկայացրել մինչև այդ, լուրջ, որտեղ է գրած։ Իհարկե չի ներկայացված։ Ասել են ցորեն ա գալի։ Բայց չեն ասել, որ անասնագեր է։ Ժողովուրդ ջան, բայց իսկ ասել են, որ ուրիշ ցորեն։ Ասել են դիվերսիֆիկացիա է, այլընտրանք է։ Ասել են Իսկ այդ ցորենը դիվերսիֆիկացիայի ենթակա չի, ցորենը ցորեն չի։ Կենդանին որ ուտում է, հետո մեզ ինչ որ բան չի տալի, կաթ կամ Խոսքը նրա մասին է, որ ի սկզբանե չի նշվել, որ ցորենը բարձր որակի չի, չի նշվել, որ ցորենը անասնագեր է, Տեսեք, անասունների համար է։ նախարարը անգամ քննարկում էր այն հարցը, որ հացի գինը կարող է իջնի, ավելանա, նվազի, այսինքն եթե դուք քննարկում եք այդ հարցը, պիտի ասեք, որ դա անասնագեր է։ Ընդհանրապես, եթե ճանապարհները դիվերսիֆիկացվում են, այդ լավ է։ Մենք չենք ասում վատ է, մենք հարցը ուրիշ է։ Այսօր անասնագեր ա եկել, վաղն է կգա բարձրակարգ ցորեն, այդ էլ արդեն կյանքը ցույց կտա, բայց պարզ է, չէ, որ եթե ճանապարհները դիվերսիֆիկացվում են, նշանակում է, որ պետությունը բացվում է, այսինքն լավ է, հնարավոր է գնա գնիճեցում լինի, հնարավոր է տարբեր բան է։ Մենք այլ բան ենք հարցնում, մենք չենք ասում ճանապարհներ Ինչու չեն ասել, Այո, տենց, որովհետև էդ էլ չորրորդ կարգ է, ինչի պետք է շեշտեն։ Ոնց եք կարծում, այդ ցորենը որ եկել է, պետք չի ուղղակի եկել է։ Չէ, ցորենը լավ է, որ եկել է, խոսքը ուրիշ բանի մասին է, խոսքը նրա մասին է, որ այդ աղմուկը ուրիշ բանի մասին է, որ տեսեք ցորեն է գալիս, ոչ թե անասնագեր, անասնագերի համար էլ էր այդպեսի աղմուկ լինելու։ Աղմուկը դիվերսիֆիկացիայի մասին էր բարձրացված, չգիտեմ ում կողմից, բայց ոչ կառավարության կողմից, բայց դիվերսիֆիկացիան եղել է, շարունակում է լինել, որը կարծում եմ լավ է, չէ՞։ Համաձայն չեք։ Եթե ղազախական կողմը չբացահայտեր դա, եթե ղազախական կողմը այդ մասին չբարձրաձայներ, Հայաստանի իշխանությունը ինքնակամ կասեր հայ հանրությանը, թե ինչ է ստացել։ Ինֆորմացիային չեմ տիրապետում, ով է առաջինը բարձրաձայնել, բայց Ղազախական կողմը։ Գաղտնիք չկա։ Ինվոյսներով եկող բան է, ինչ ասեմ։ Չէ, խոսքը նրա մասին է, որ կարելի էր ի սկզբանե ասել, որ ճանապարհները դիվերսիֆիկացվում են, բացվում են եւ այլն, եւ գալիս է առաջին խմբաքանակը անասնագեր, ոչ թե ցորեն ասել եւ հետո պետք է դա շեշտի, ես չեմ կարող հասկանալ։ Ժողովուրդ ջան, ինչու Ուղղակի նես տպավորություն, որ մենք հացի խնդիր ունեինք։ Չէ, ախր ի սկզբանե բոլորը ասում են, որ հարգելի գործընկերներ, հացի խնդիր չկա, սոված չենք եղել, չենք լինի, բայց ճանապարհների դիվերսիֆիկացիան կարևոր բան է։ Դրա համար եմ ասում, օրակարգ էր ստեղծում, որ հնարավոր է հացի գինը իր նվազի դրա հետ կապված, եւ որևէ ձևով նախարարությունը չէր ասում, որ դա հացի հետ կապ չունի։ Չէ, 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 հացի գնի հետ կապված կարծեմ թե հարց եղել է, այդ հարցին պատասխանվել է, որ հացի գնի մեջ տարբեր կոմպոնենտներ կան եւ միայն ճանապարհը չի, ուստի այս պահին դիվերսիֆիկացիան, ոչ թե կոնկրետ այս դեպքը, դիվերսիֆիկացիան նայած թե ինչ չափով կազդի հացի գնի վրա, այդ էլ է դաժե ասվել, էլ ինչ ասվի։ Հիմա շարունակական է լինել, Այո։ պայմանավորվածություն։ Ես կարծում եմ, այո։ Չէ, այդ ինֆորմացիան, այդ աստիճանը ես չգիտեմ, բայց կարծում եմ, այո։ Երկրորդ խմբաքանակը նորմալ ցորեն էր արդեն։ Չէ։ Որը։ Երկու Ռուսաստանի Ռուսական ասացին։